Դե ինչ դիտեցինք մեր գործընկերոջ պատրաստած տեսանյութը, որը կարծես ամենաբարին էր Ամանորի շուրջ, որովհետև խոսում էին երեխաները ու ներկայացնում իրենց պատկերացումները, բայց հետաքրքիր է նաև այդ ամենին հետևող կադրից այս կողմ մեր գործընկերոջ կարծիքը, թե ինչպիսին է առհասարակ երեխաները ինչպիսին են կադրում, դա ունենք հնարավորություն պարզելու հենց հիմա։ Այո, տեսանյութի հեղինակն է մեր տաղավարում, Նարինե Մարդումյան, մեր գործընկեր, ողջույն սիրելի գործընկեր, բարի լույս։ Ես այնքան ուրախ եմ այսօրվա մեր եթերի ձևաչափը, մանե շատ հետաքրքիր է ստացվել։ Մենք վերջապես սիրելի հեռուստադիտողներ հնարավորություն ունենք այսպես հերթով բոլոր գործընկերների հետ միասին զրուցել եւ ամփոփել տարին։ Այ հիմա քեզ հետ նույնպես պիտի ամփոփենք տարին։ Նախ խնդրում եմ ասես, թե ինչպիսին էր 2025-ը քեզ համար։ Շատ հետաքրքիր տարի էր 2025-ը, բուրըն աշխատանքային, բացի առավոտ լուսոյից նաև այլ հաղորդաշարերի վրա է աշխատում այս եթերաշրջանին, շատ հետաքրքիր տարի ստացվեց։ Եվ հույսով ենք նաև 2026-ը նման հագեցած կլինի աշխատանքով։ Տեսանյութը շատ հետաքրքիր էր, վստահ եմ մեր հեռուստադիտողները եւս կգնահատեն, բայց ինչ շատ հետաքրքիր է այս տարվա ընթացքում դու մի շարք տեսանյութեր ես հասցրել պատրաստել երկու եթերաշրջանների ժամանակ, որն է այսպես այն միակը, որ կառանձնացնես։ Հենց միակ տեսանյութը, դա մի քիչ շատ բարդ է, հենց միակ տեսանյութը։ Գուցե շարք, այո։ Շարքը գուցե երևի կարելի ասել, հենց այս երեխաները շատ հետաքրքիր է ամեն առավոտ, հիշում եք, չէ, երևի որ ինչ որ հին իրենք տալիս երեխաներին։ Մենք երեխաների հետ հավասար փորձում ենք գուշակել։ Իրոք, ոչ թե կհասկանանք դուք որոնք օրինակ չեք իմացել։ Ոչ թե այդ առարկաները գուշակել, այլ երեխաների պատկերացումները, բայց չես կարող առարկաները, մենք մետաղական օրացույց ենք ունեցել եւ շատ բարդ էր հասկանալ։ Այդ օրը ես չեմ եղել եթերում։ Ինչ ես էլ չգիտեի, դա ես եւ Միկան ենք մեր գործընկեր այդ օրը եթերում աշխատում եւ պատկերացնում ես անգամ մեզ է շատ բարդ խռահել թե դա ինչ է։ Բացահայտում, այո։ Եվ իրականում շատ հետաքրքիր է լինում երեխաների պատասխանը, քանի որ իրանք շատ հետաքրքիր մտքեր ունեն, մտածելակերպ ունեն, ու հետաքրքիր է նրանց այդ պատասխանները լսել եւ հասկանալ թե ինչ են տեսնում այդ առարկայի մեջ իրենք, ինչը որ չենք տեսնում մենք։ Որովհետև մեր պատկերացումները լրիվ այլ կողմ են եւ այլ իրականությունում ենք ապրում, քան երեխաները, բայց եղել է մի շրջան, երբ նկարահանումներին զուգահեռ, երբ հետևում ես կողքից, թե ինչ պատասխաններ են տալիս, նաեւ համեմատես այսօրվա երեխաներին մեր ժամանակների երեխաների հետ։ Այո, միանշանակ համեմատում եմ եւ կարծում եմ, որ հիմա երեխաները շատ մեծ հնարավորություններ ունեն շատ տեսնելու, լսելու, ինֆորմացվելու, տեղեկացվելու հնարավորությունները նրանց շատ ավելի շատ են, քան մեր ժամանակա եղել։ Օրինակ հիմա նրանք կարող են ինչ իրենց հետաքրքրում է, ուղղակի անունը գրել եւ լիքը տեսանյութեր, լիքը ֆիլմեր իրենց առջեւ բացվում, այսինքն մենք ինչ կարող ենք անել։ Հանրագիտարանի մեջ, մանկական հանրագիտարանի մեջ ինչ կգտնեինք։ Նկարահանումների ընթացքում եղել է որևէ զվարճալի դեպք, որը կհիշես կամ կառանձնացնես։ Շատ ինֆորմացված են, օրինակ, երբ որ մի բան հարցնում ես, տեսնում ես, որ ինքը շատ խորանում է։ Լիարժեք Օրինակ հարցնում, ասում ես, ինչից է պատրաստված։ Մետաղից, բռնակը փայտից։ Ես մտածում եմ, որ բռնակը բամբուկի փայտից կլինի։ Ասում ես լավ, եղավ։ Իրեն զվարճալի չէ, բայց այդ միշտ դու զարմանում ես իրենց հետ շփվելուց, թե իրենք ինչպես են մտածում։ Իսկ այս ընթացքում նկարահանումների ինչ ես հասցրել սովորել երեխաներից։ Ոչ միայն ես, ինձ թվում է բոլորս երեխաներից պետք է անկեղծություն սովորենք։ Շատ անկեղծ են նրանք, ասում են այն ինչ մտածում են, չեն կեղծում, երբ որ նրանց հարց ես տալիս, իրենք հենց ուղիղ քո հարցին պատասխանում են առանց մտածելու, դա ճիշտ է, սխալ է։ Պետք է ասել, պետք չէ ասել։ Այո, իսկ մենք այդպես չենք, չէ՞, երկար, բարակ եւ այդ անկեղծությունը պակասում է բոլորիս, ինչ որ ունեն երեխաները։ Ամենակարևորն է դա։ Թող անկեղծությունը շատ լինի 2026 թվականին, նաև երեխաների մասնակցության տեսանյութերի շնորհիվ։ Այո։ Շնորհակալ ենք անչափ Նարինե այս տարվա ընթացքում կատարած քո աշխատանքի համար, այն բոլոր տեսանյութերի, որոնք ոչ միայն էներգիա են փոխանցել եւ անկեղծ երեխաների ժպիտներն ու պատկերացումները, այլ նաև մյուս տեսանյութերը, որոնք բովանդակային առումով հարստացրել են նաև շատ հեռուստադիտողների, այդ թվում նաև մեր գիտելիքները։ Շնորհակալ եմ նոր շարքի Նարինե։ Շնորհակալ եմ։ Անպայման, իհարկե։ Պայմանավորվեցինք։